Հայաստանի Տաթևեր ճոպանուղին արժանացել է զբոսաշրջության ոլորտում ամենահեղինակավորներից համարվող միջազգային մրցանակի World Travel Awards-ի։ Հայկական ճոպանուղին հաղթել է մրցույթում ստվերում թողնելով Բոլիվիայի, Բրազիլիայի, Վիետնամի, Կանադայի, Նոր Զելանդիայի, Ամերիկայի Միացյալ Նահանգների և Հարավաֆրիկյան Հանրապետության ճոպանուղիները։ Երեք Դուբայում բաց քվեարկության արդյունքում աշխարհի լավագույն ճոպանուղի անվանակարգում Տաթևերի առաջին տեղը հաստատող մրցանակը ստացավ Դավիթ Վարդանյանը, նախագծի հիմնադիր Ռուբեն Վարդանյանի որդին։ Այս մրցանակը հայրս պետք է ստանար, բայց ինչպես գիտեք, նաև տասնյակ հայեր քաղաքական դրդապատճառներով ապօրինից ձերբակալվել են Ադրբեջանի իշխանությունների կողմից և գտնվում են Բաքվի բանտում։ Հուսով եմ, հաջորդ մրցանակը նա անձամբ կստանա։ Զբոսաշրջային Օսկարն էլի էր Հայաստան եկել, Տաթևերն առաջին անգամ այս մրցանակին արժանացել էր 2021 թվականին։ Գինեսի ռեկորդակիր աշխարհում ամենաերկար այդ ճանաչված մարդատար ճոպանուղից 13 տարվա ընթացքում օգտվել է 1 միլիոնից ավելի մարդ։ Տաթևեր ճոպանուղին ճանապարհորդների համար բացում է Հայաստանի նախկին ու անհասանելի անկյուններն ու առավել ճանաչելի դարձնում Հայաստանը։ Հայրս իր ամբողջ կյանքը նվիրել է մարդկանց օգնելուն։ Աշխարհի ամենաերկար դեպի միջնադարյան հրաշալի վանական համալիր տանող Տաթևեր ճոպանուղու նախագիծը դրա վառ օրինակներից է։ Այն մեծ ազդեցություն է ունեցել ինչպես տարածաշրջանի զարգացման վրա, այն դարձնելով զբոսաշրջային տեսանկյունից գրավիչ, այնպես էլ զգալիորեն բարելավել է տեղի բնակչության կյանքի որակը։ Ծրագիրն իրականացվում է Ռուբեն Վարդանյանի և Վերոնիկա Զոնաբենդի կողմից մեկնարկած Տաթևի վերածնունդ ծրագրի շրջանակում։ Ճոպանուղին շահույթ չհետապնդող նախագիծ է, որից ստացված ողջ հասույթն ուղղվում է Տաթևի վանական համալիրի վերականգնմանը և համայնքի զարգացմանը։ Տիգրան Հույգուրղինյան, ժամը լրատվական։